Բարև ձեզ, Արեմադյան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով, անի ավերակները խստաշունչ ծմրանալ հետաքրքիր են։ Բակո Սահակյանը ընդուներ է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին։ Հնդկաստանը Թուրքիոթեմ գդրուկ կեցվածքով հանդես եկել է։ Հալեբի միջազգային օդանավակայանի աշխատանքները գվերսկսին։ Կիպրոսի նախագահաթադաբար դերը Թուրքիո գործողությունները գղզի Ֆամակուստա քաղաքի տարածքին։ Թրքական լրատվամիջոցը շփոթեր է Երևանի ու Աղրը քաղաքի համայնապատկերները։ Թեհրանի մեջ բացվեր է Իրանահայեր ցուցահանդեսը։ Արևմտյան Հայաստանի գարսնահանքի մեջ գտնվող անի ավերակները, որոնք ներառնված են ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության ցուցակին մեջ, ցմերնալ հեղեղված են բազմաթիվ այցելուներով։ Անին հայտնի է նաև աշխարհի քաղաք քաղաքագրթություններու բնորան, 1001 եկեղեցի և 40 դարպասներու քաղաք անվանումներով։ Անին 961-1045 թվականներում Փակրադունյաց դոմի հայթակավորներու ոստաններ։ 2019 թվին անի ավերակներ այցելել են 129038 զբոսաշրջիկներ, որոնց մի 3238-ը օդար երկրացիներ։ Ճարտարապետական ուրույն կառույցներով ուշադրություն գրավող այս շքեղ վայրը ցմերնալ չի գործընցներ իր վեհաշուկ տեսքը։ Հին քաղաքը այժմ ծածկված է ցյունի ջերմակշերտով և կշարունակե հիացնել բոլոր այցելուներուն։ Արցախյան հանրապետության նախագահ Բակո Սահակյանը փետրվարի 18-ին ընդուներ է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանին։ Այսօր մասին տեղեկացուցին Արցախի հանրապետության նախագահի աշխատակազմի տեղեկատվության գլխավոր վարչությունեն։ Հանդիպման, որուն կմասնակցեր Արցախի հանրապետության էկոնոմիկայի և արդատրական ենթակառուցվածքներու նախարար Լևոն Գրիգորյանը, քննարկվել են Արցախի մեջքի դադար ոլորտներու զարգացմանը ու այս կդրվածքով հայկական երկու պետությունների փոխգործակցության վերաբերող շարք մահարձակումներ։ Հնդկաստանը Թուրքիոթեմ հանդես եկել է գդրուկ կեցվածքով կապված Քաշմիր իրավիճակի մասին նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանի մեկնաբանություններուն հետ։ Հնդկաստանի արտաքին գործոստ նախարարը հայտարարել է, որ Էրդողանի մեկնաբանությունները չեն արդացոլեր բազմության ընդբռնումը ոչ ալ թիվանակիտությունը և լուրջ հետևանքներ կգտնան ունենալ Հնդկաստանի և Թուրքիո հարաբերություններուն վրա։ Արդաքին գործոստ նախարարի մամուլի քարդուղար Ռավիշ Կումարը հայտարարել է, որ Հնդկաստանը մերժեր է մեր ցահմանային ապեկչությունը արդարացնելու Թուրքիո բազմաթիվ փորձերը, որոնք այդքան բացահայտ կիրառվեցան Պակիստանի մեջ։ Անոր խոսքերով Էրդողանի հայտարարությունները գխեղաթյուրեն անցյալի իրադարձությունները, որպեսի առաջ տանին ներկայի հանդեպ նեղ հայացքը։ Այս վերջին դեպքը ևս մեկ օրինակ է այն բանի, թե ինչպես Թուրքիան կմիջամտի այլ երկիրներու ներքին գործերուն։ Հնդկաստանը բացարձակ անընդունելի համարե այդ սերե գումարը։ Սուրյո կառավարությունը հայտարարել է Հալեբի միջազգային օդանավակայանի վերապացման մասին, այսօր մասին այսօր հաղորդել է Սուրյական Ալ Իխբարիա հերուստալիքը։ Հալեբի օդանավակայանը ըստ Սուրյական հերուստադեսության իր աշխատանքը գվերսկսի արդեն քալիք չորեքշաբթի օր, առաջին չվերթը ընդունելով Դամասկոսեն։ Հարաճիգա օրերուն նախատեսված է նաև կանոնավոր չվերթներ իրականացնել Հալեբի և Քահիրեի միջև։ Հալեբի օդանավակայանը իր աշխատանքը դադարեցուց էր 2013 թվականին քաղաքին մեջ զինված ընդհարումներու ամենացանր փուլին։ Կիպրոսի հանրապետության նախագահ Նիկոս Անաստասիադիսը թադաբար դեր է Թուրքիո գոմե գղզի Վարոշայի շրջանին իրականացվող քայլերը և զանոնք որակերը որպես մարդահրավեր։ Այսօր մասին կդեգացնե Haber7.com գայքը։ Կիպրոսի զբոսաշրջային հանգստավայրեր են մեգահանդիսացով Վարոշայի շրջանը արդեն 46 տարի շարունակ փակ է այցելուներու առջև։ Անաստասիադիսը նշել է, որ Ֆամակուստայի փացմանը ուղված Թուրքիո քայլերուն իրեն կպատասխանեն թիվանագիտական քայլերով։ Ցերքերն իսկ ցալած չենք նստիր, անընդունելի կլան այստեղ թուրքերու սատրիչ գործողությունները, ասել է Կիպրոսի նախագահը։ Թուրքիո դիրքորոշում այս հարցին շուրջ այն է, որ այս շրջանը կհանդիսանա ինքնահռչակ հյուսիսային Կիպրոսի թրքական հանրապետության մեկ մասը և անոնք այստեղ իրավունք ունին քորձի տնելու բոլոր միջոցները ապահովելու համար իրենց հայրենիք գիգայունությունը ու տնտեսական զարգացումը։ Հեղինակավոր Forbes ամսագիրը ըստ ապրելու բիզնեսի հարմարավետության դասակարգերը Թուրքիո քրեթե բոլոր նահանգներու կենտրոնական քաղաքները։ Թրքական Սաբահ Թերթի գայքը ներկայացուցել էր այս դասակարգում ամեն մեկ քաղաքի գցելով իր համայնապատկերներու լուսանկար։ Ներկայացված հրապարակման մեջ առաջին տեղը Կոստանդուպոլիսն է, վերջին 76-րդ հորիզոնականին Աղրե նահանգի կենտրոնը համանուն Աղրե քաղաքը։ Սույն քաղաքի համայնապատկերին փոխարեն սակայն օգտագործված է Երևան քաղաքի համայնապատկերը։ Թրքական լրատվամիջոցին ամենայն հավանականությամբ շփոթության մեջ ներդեր է այն հանգամանքը, որ երկու քաղաքներ են ալ գերեվի Արարատ լերը։ Արևմտյան Հայաստանի քաղաքները Վան, Գարս, Արդահան, Իկտիր, Ուրֆա և այլն, որոնք այժմ բնակրաված են նշյալ վարկանիշային Սանտղագի վերջին հորիզոնականներու վրա դեղ գրաված են։
Այդ պայմանավորված է այդ տարածաշրջանի քաղաքներու ցած ընկերային տնտեսական զարգացվածության մագարտակով։ Իրանի Իսլամական Հանրապետության մայրաքաղաք Թեհրանի մեջ բացվել է Իրանահայեր ցուցահանդեսը, ուր ցուցադրված են լուսանկարչական, քանդակագործական և արվեստի այլ տեսակներու նմուշներ, ինչպես նաև հայ համայնքի ականավոր երաժիշտներու և կատարողական արվեստի ներկայացուցիչներու կյանքը, ստեղծագործություններն ու անոնց թերակատարումները Իրանի արվեստի զարգացման գործին։ Արմեն Փրեսի փոխանցումով ցուցահանդեսը բացված է Մերսուն Պատկերասրահ են ներս, ցուցահանդեսի բացման ներկա էին Իրանի Իսլամական Հանրապետության, Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր թեսպան Արդաշես Թումանյանը, Թեհրանի հայոց թեմի առաջնորդ Քերաշնոր Սուրբ Սեբու արքեպիսկոպոս Սարգսյանը, Իրանի երաժշտական թանգարանի տնօրեն Ալի Մորատխանին և Իրանի նկարիչներու միության նախագահ Մաջիդ Ռաջաբի մեմարը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզիգը ներկայացնենք Հովեր Բեդագան Սենեգային երգչախումբ Սիրդիմ Սասանի ստեղծագործությունը։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն, մնացեք խաղաղությամբ։